Երբ որ խոսում եք հույս ունենալու եւ ազնվությունից եւ այլ մարդկանցից բաներ ակնկալելուց, ես կարծում եմ, որ արժի օրինակ հույս ունենալ սեփական ազնվության վրա եւ օրինակ չասել, որ որևէ կերպ պատասխանատվություն չի վերցրել մի մարդ, ով այդ ամբյոնում կանգնած շատ հստակ եւ շատ բարձրաձայն եւ ձեռքի շարժումներով նաեւ խոսել է սեփական պատասխանատվության մասին. Եվ նման բազմաթիվ օրինակներ, որտեղ եթե մենք ուզում ենք երկխոսենք խնդրի լուծելու մասին, պետք է ջանք անենք, մի քիչ ավելի ազնիվ լինենք։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, պատասխանատվությունից խոսելուց պետք է դրան հետևեն քայլեր։ Այլապես դրանք ուղղակի դատարկ խոսքեր են։ Եվ ես այո, շարունակում եմ պնդել, որ եթե վարչապետը իրեն զգար պատասխանատու, նաև այդ պատասխանատվության հետևանքները պիտի նա կյանքի կոչեր, իսկ դա այս պարագայում վերցնել այդ ողջ ամոթը և խարանը պարտության ու հեռանալն էր, թույլ տալով, որպեսի պետությունը, հասարակությունը, հայ ազգը իր մեջ ուժ գտնի վերականգնելու և նոր ձեռքբերումների գնալու, ուժեղացած դուրս գալու էս իրավիճակից։ Ինչ վերաբերվում է վտանգներին, որոնց մասին դուք ասում եք, 94 թվականից ի վեր այդ վտանգները կան, այդ վտանգները որևէտեղ չեն ցնդել և չեն էլ ցնդելու, որովհետև մենք ապրում ենք մի տարածաշրջանում, շրջապատված ենք երկու թշնամի պետություններով, և այդ վտանգը միշտ լինելու է, բայց մենք չենք կարող հավերժ ռազմական դրություն պահպանել, մենք պիտի ստեղծված իրավիճակից դասեր քաղենք և ուժեղանանք, միակ տարբերակը դա է, իսկ դրա համար մեզ որևէ կերպ ռազմական դրություն պետք չէ։ Շնորհակալություն։